Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը Ադրբեջանին հանել է այն երկրների ցուցակից, որոնք կարող են Վաշինգտոնից գնել ուղղաթիռների վրա տեղադրվող սահմանների հետազոտության համար նախատեսված ռազմական սարքավորումներ։ Որոշումն ընդունվել է Կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Հովարդ Պերմանի մտահոգությունների արդյունքում։ Նա ասել է, որ Ադրբեջանը կարող է օգտագործել դրանք Հայաստանի դեմ հարձակումներ գործելու համար։ Հայաստանի կոնգրեսի խմբակցության պատգամավոր Լևոն Զուրաբյանն ասում է, որ բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համագործակցության շուրջ հակում ժամանակին տարաձայնություններ եղել են, բայց այլևս չկան։ Նրա խոսքով հակում որևէ թեփ գոյություն չունի։ Ցանկացած հարցի շուրջ տարբեր տեսակետներ լինում են, սակայն հակում երկփեղկվածություն գոյություն չունի։ Զուրաբյանը նաև հնարավոր է համարում, որ բոլոր այն ուժերը, որոնք ընդդիմանում են Սերժ Սարգսյանին, համախմբվեն միասնական թեկնածուի շուրջ։ Այսուհետ յուրաքանչյուր տարվա մարտի 20-ը նշվելու է որպես երջանկության միջազգային օր։ Նման որոշում է կայացվել ՄԱԿ-ի հավաքում։ Նախաձեռնության հեղինակը Բութանն է։ Գլխավոր ասամբլեայի բանաձևում մասնավորապես գրված է. Երկրներին կարգադրվում է օրը նշել հավուր պատշաճի, այդ թվում կրթական և լուսավորչական ծրագրերի միջոցով։ Google-ը թողարկել է Chrome browser-ի բջջային տարբերակը iOS օպերացիոն համակարգի համար, ինչը նշանակում է, որ այսուհետ iPhone, iPad և iPad Touch սարքերում հնարավոր կլինի օգտագործել Chrome browser-ը։ Այն հնարավոր է ներբեռնել App Store online խանութից։ Եթե աշնանը լինեն նպաստավոր պայմաններ, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը 2013-ին նախագահական ընտրություններում կլինի հայ ազգային կոնգրեսի առաջնային թեկնածու։ Չեմ բացառում, որ հակից բացի Տեր-Պետրոսյանին սատարեն նաև այլ քաղաքական ուժեր։